Ամիսները եւ 4 եղանակ մարտը տալիս է ծնծաղիկ, ապրիլը կապույտ մանուշակ, մայիսին բացում է վարդը, սոխակը երգում է անուշակ, հունիսը մեզ խոտ է տալիս, իսկ հուլիսը առած ծորեն, օգոստոսը տան զուկոնձոր եւ ուրիշ շատ հասուն մրգեր, սեպտեմբերը մեզ տալիս է խաղողի բոլոր տեսակը, հոկտեմբերը կարմիր գինի, նոյեմբերը բող ուտակ, դեկտեմբերին ջուն է գալիս, հունվարին ծածկվում սար ու ձոր, փետրվարին սկսվում է փոփոխակի ցուրտ ու տաքոր, ահա այսպես բոլոր տարի թավալվում են 4 շրջանում, այս պատճառով 4 ժամանակ 4 եղանակ է մեզ բերում։